Schäßgar und Beitumes, Rechtevumes. Wenn es vor dem Ganzen ist, aufgehört, dass man Rechtevumes, Schäßgar und Haskanes, wenn es alles, wo Heiden nicht vergisst. Schade, schade, denn Leku, Marta Gachtumen. Hamaren Garzumes Schenker. Im Jechbares Arzachian Paderasmi Heros. Hima, Inchalinelu, et Charike Karapataskani. I think. Սա վերածում ենք, որ Ադրբեջանի հերոսը, ով կար այս հարցին պատասխանել, ձեր երեխաների, ձեր թոռների ճակատագիրը վաճառում եք, խաղամոլություն, թմրամոլություն, չգիտեմ, անառակություն, ինչ պիղծ բաներ կա աշխարհում, այսօր Հայաստանում կա, այդ տգետ ողորմելի, բայց 44 օրյա պատերազմին, խի զենք չվերցրեցիր հայի կողմից կռվեիր, դուր գիտեմ. Դու պատկերացնում ես, ինչ են անում Նիկոլի քաղաքական սազանդարները